Barevi Glkhavor Hovanavosh Onik Mehrabyan Cars 911 Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Սալմաստ գավառը որպես պատմական հին Հայաստանի մասնիկ, հարյուրավոր տարիներ գտնվելով Պարսկաստանի տիրապետության տակ, այնուամենայնիվ պահպանել է իր դիմագիծը։ Երկար տարիներ հայ ժողովուրդը բնակվելով իր սեփական հին պատմականորեն սեփական հողի վրա, պահպանել է բազմաթիվ ժառանգություններ, եւ նույնիսկ երբ արդեն այդ հողի վրա չէր այս ժողովուրդը, այլ ապրում էր աշխարհի տարբեր կետերում, ինչպես նաև Միացյալ Նահանգներում այսօր, եւ Հայաստանի արտաշատի եւ այլ շրջաններում այս խոյի ժողովուրդը, խոյեցիները բնակվում էին, պահպանում էին իրենց ծիսակարգը շատ հաճախ հետաքրքիր ձևերով, պահպանում էին իրենց բարբարը, որը շատ հետաքրքիր էր, քանի որ ինչպես ի պատիվ ինձ շատերը դեռ գիտեք, հայրիկս Պարսկաստանի Սալմաստ գավառի Փայաջուկ գյուղից էր, որ գյուղից նաև նշանավոր գրող Ռաֆին էր, մեր հայ պատմագրության, մեր պատմավեպի արքան, ես կարող եմ ասել։ Այսպիսի ծնունդներ է տվել Սալմաստ գավառը և շատ հետաքրքիր պատմություն ունի, բայց դժբախտաբար վերջին ժամանակահատվածում, վերջին 20-30 տարիների ընթացքում պարզվում է, որ այս գավառը ամբողջությամբ դատարկված է հայերից։ Դժբախտաբար այնտեղ մեկ կամ երկու ընտանիք է այսօր բնակվում, Եվ բնական է նրանց էլ արդեն նույն ճակատագիրն է սպասում, այսինքն այսօր ունենք այն պատկերը, որ գավառը որպես հողային տարածք գոյություն ունի, սակայն հայ ժողովուրդը այլևս այնտեղ չի բնակվում։ Ահա որքան տխուր պատմություն է ունեցել մեր ժողովրդի ամենափայլուն գավառներից մեկը, մեր հպարտություններից մեկը, որ Սալմաստ է կոչվել։ Բայց բարեբախտաբար այս օրերին երկար տարիներ առաջ Միացյալ Նահանգներում գործած և կայուն այսպես դիմագից ունեցող կոմիտե է եղել, հետագայում ինչ-ինչ պատճառներով ընդհատվել է այս կոմիտեի աշխատանքը, բայց վերջերս մի խումբ հավատարիմ սալմաստեցիների կողմից ստեղծվել է Սալմաստ ժառանգական միությունը։ Եվ այս կոմիտեի անդամ Լորա Աթոյան այսօր ինձ համար շատ սիրելի հյուր է, որտեղ ինքն էլ նախնիներով արմատներով Սալմաստից է, ուզում եմ ողջունել ձեզ, տիկին Լորա, շատ ուրախ եմ այս հանդիպան համար, Եվ վստահ եմ, որ դուք էլ նույն ցավը ունեք, նույն թախիցը, որ այսօր այս գավառում մենք չունենք հայեր։ Այո։ Եվ մենք ծրվել ենք աշխարհով մեկ, մեր ծնողներն ու պապերը ծրվել են, իսկ մենք հայտնվել ենք օտար ափերում, ու այսօր Հայաստանից դուրս փորձում ենք ինչ-որ մի գեղեցիկ բան մտածելու անել, գոնե պատմական իրադարձությունները կամ պատմությունը պահպանելու համար, եւ մանավանդ որ այսօր մենք տեսնում ենք, որ բազմաթիվ օտարազգի գիտնականներ հետաքրքրված են հատկապես Սալմաստ գավառով։ Պիտի խնդրեմ մի փոքր մեզ ներկայացնեք այս կոմիտեի աշխատանքները ներկայիս, եւ նաեւ կարող եք նշել անդամների անունները, որոնց մեջ ի պատիվ ինձ նաեւ ես կամ, եւ ասեք, թե ինչ հայրենասերներ են սրանք, որ փորձում են այս պատմական գեղեցիկ այդ հուշը նաեւ ինչ-որ կերպ փոխանցել գալիք սերունդներին։ Խնդրեմ, տիկին Լորա։ Մեկ 20 տարի առաջ մե երկու ելույթ եղան, մե 500 հոգի եկան, մասնակցեցին, ուրեմն այն ժամանակ դոկտոր Օնիկ Հայրապետյանը, որը ինքը Սալմաստագետ մե անհատեր, կազմակերպավ այդ կոմիտեն, եւ սկսանք, ժողովուրդը եկավ, ուրախացավ, բայց չշարունակվեց։ Միշտ խոսել ենք այդ արդիվ, եւ իմ նպատակս միշտ այն ա եղել, որ եթե որ պիտի նորից մի աշխատանք լինի Սալմաստի վերաբերյալ, պիտի գոնե կրթական եւ պատմաբանական մի բան լինի։ Ես շատ միշտ պատրաստ եմ, որ գնամ պարահանդես, բայց դա արդեն մի քանի անգամից հետո արդեն հետաքրքիր չի լինի։ Այո։ Եվ դրա բերումով սկսանք աշխատել։ Ուրեմն մեր խումբի, մեր կոմիտեի մեծը, չերմենը, պարոն Սարգիս Բարխոդարյանը, եւ իրեն փոխ նախագան
պարոն Օնիկի եղբայրը Էդիկ Հայրապետյանը, հանգուցյալ Օնիկի եղբայրը Էդիկը, այո, ցավալի կորուստ էր։ Ուրեմն սկսեցին աշխատել Dr. Peter Cowe-ի հետ, UCLA-ի, ուրեմն Նարեկացի ամբիոնի մեծը, որը չտեսնված հետաքրություն ա ցույց տվել Սալմաստի պատմության հետ։ Եվ ուզում ա, որ անպայման դա սաղացնի եւ հետաքրքրված ա, որ Սալմաստալոջի սկսվի։ Դրաբերումով ուրեմն սկսել են հետազոտություններ, ուսանողներ կան, որ Սալմաստի վրա աշխատում են, հետազոտում են եւ պիտի գրեն, պիտի իրենց թեզը լինի Սալմաստը։ Ուրեմն փետրվարին պիտի մեկ scholarship դրվի, մեկ հոգու, որը ամենալավ գրվածքը կունենա եւ ամենալավ հետազոտությունը կներկայացնի Սալմաստի հին Հայաստանի Սալմաստ գաղութի մասին։ Սա այդ առաջիկ հայլն էր։ Ես իհարկե բարեբախտաբար այս երեկո մենք նաև կխոսենք պրոֆեսորի հետ, նա պետք է ժամանի եւ մոտավորապես 10-12 րոպե նրա հետ պիտի խոսենք Սալմաստի գավառի մասին, բայց հետաքրքիր է, Տիկին Լորա, արդյոք ինչ եք կարծում, ինչու պետք է հենց այս գավառը, կամ ինչով պետք է այս գավառը կամ այս գավառում բնակվող ժողովուրդը եւ իր պատմությունը հետաքրքրեր օտար գիտնականներին եւ այսօր հեռավոր Ամերիկայի UCLA համալսարանում այսպիսի առաջարկ արվեր։ Ինչով է Սալմաստ գավառը առանձնանում կամ ինչով է տարբերվում։ Գոնե այսպիսի տվյալներ մենք ունենք, որոնք շատ թանկ են, օրինակ ինձ համար, որպես ակունքներով սալմաստեցի մի հայուհու։ Այո։ Ինձ թվում է, որ իր առաջի ամենամեծ հետաքրքրությունը այն է, որ մեր բարբարը կապված է գրաբարին։ Ահա։ Եվ դրա հետևանքով հետազոտողները գործում են եւ ամսի 14-ին, այս ամսվա 14-ին UCLA-ում մեկ conference պիտի լինի, որ Cambridge-ից մեկ պրոֆեսոր կգա, Bert Vaux, որ պիտի խոսի այդ արդի։ Արդեն ուսումնասիրելով մեր բարբարը Սալմաստը։ Այո, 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 ինքը գալիս է, որ ներկայացնի մեզ բոլորիս, որ ինչքան գրաբարը հայկական լեզվի մեջ կարևոր այլ է, նամանավանդ Սալմաստի բարբարն է, որ դրանով ամենալեցունն է նա։ Ամենամոտը եւ ամենահարուստը գրաբարյան խոսքով Սալմաստի բարբարը։ Երբեք չէի կարող մտածել, որ դեր մեր նախնիները, ասենք, խոսում էին հորեղբայրներս, հայրս այս խոյի բարբարով, դե ես էլ գրաբարի մի գիտակ չէի բնական, երբեք չէի կարող մտածել, որ ունի իր մեջ այս էլեմենտները, այսքան լուրջ բարբարեսա եւ այսքան լուրջ 21-րդ դարում գիտնականներ, որոնք ազգությամբ էլ հայ չեն, հետաքրքրված են այս բարբարով եւ մեզ բերում են մի նոր տեսանկյունով Սալմաստի բարբարը։ Ահա որքան կարեւոր է մեր հարյուրավոր բարբարների մեջ այս բարբարը, որը շատ թանկ է պարզվում է մեզ համար, իսկ մենք ինչպես շատ ու շատ արժեքներ այնևս կորցրել ենք տարիների ընթացքում։ Ցավոք սրտի։ Հիմա ամենակարևորը այն է, որ մենք այդ պատմությունը սաղացնենք և տնենք website-ի վրա, ուրեմն մեկ website-ը արդեն ստեղծված է, իհարկե շատ limited մեկ հատ website է, որ պիտի դեռ աշխատվի վրեն, բայց սկսեր ենք և ուզում ենք բոլորին ասենք, որ մեզի information ուղարկեն, տեղեկություն տան, եթե նկարներ ունեն, եթե արխիվներ ունեն, եթե որևէ կարևոր մեկ տեղեկություն կա, մենք ուզում ենք, որ ստանանք եւ տնենք website-ի վրա։ Շատ լավ գաղափար է, այսինքն մենք մեր նախնիների ընտանեկան լուսանկարները կարող ենք ուղարկել, օրինակ ես կարող եմ իմ տատիկի, պապիկի լուսանկարները ուղարկել, որոնք պահպանվել են եւ հասել են ինձ, որտեղ այնտեղ հակ ու կապը կա, այդտեղից արդեն պիտի հասկանանք, ինչ տեսակ էին ընտանիքները ապրում, դա էլ է շատ կարևոր։ Արդյոք սա հարուստ գավառ էր, արդյոք հողը բեժի էր այստեղ, մենք ոչինչ չգիտենք Սալմաստի մասին, ինչպես էր հայերի օրոք այս գավառը ապրում եւ ծաղկում, եւ ինչ է կատարվում այսօր, երբ այնտեղ հայեր չկան։ Շատ հետաքրքիր զուգահեռներ կարող են լինել եւ շատ սա բավականին լուրջ եւ մեծ գավառ է եղել, քանի գյուղ է եղել, չգիտեմ, տասնյակ գյուղեր են եղել, 7 կամ 8 գյուղ է եղել, ասենք 10 գյուղ է ունեցել եւ ծաղկուն գյուղեր են եղել, եւ այնտեղից եթե միայն ռաֆի որևէ ժողովուրդ, որևէ ազգ, անգլիացին, ֆրանսիացին, իտալացին ռաֆի ունենար, որին կարելի է համեմատել Հյուգոյի, Բալզակի եւ բոլոր մեծագույն գրողների հետ, ապա ամբողջ աշխարհը կիմանար այդ մասին եւ մատը կդներ ճիշտ այն կետի վրա, որտեղ ծնվել է մեծն ռաֆին։ Այսպիսի հողի մասին է խոսքը։ Եվ վստահ եմ, այս գավառը նաեւ ունեցել է բացի տարազները
երկարվեստ, ասենք հատուկ ինչ-որ շուրջ պարեր, վստահ եմ, որ գեղեցիկ ավանդույթներ է ունեցել, որոնք մենք այսօր կորցրել ենք սիրելի Լորա։ Բացի դրան ունեցել ենք դպրոց, գրադարան, թատրոն, զենքի գործարան, ապակիի գործարան և կատնեղենի գործարաններ, շատ մեծ և ծաղկուն գավառ է եղել, և հիմա ամենը կորած, ես ինքս էլ հիմա նոր սկսել եմ սովորել, երբեք տեղյակ չեմ եղել, որ ինչքան հարուստ գավառ է եղել, և վերջապես ուրախ եմ, որ Փիթեր Քաուի հովանավորության տակ, ինքներս բոլորս ամենը սկսում ենք սովորել։ Այո, մանավանդ երբ նշեցիք, որ զենքի գործարան է եղել, պիտի նշենք մեծ ուրախությամբ ու հպարտությամբ, որ ժամանակին մեր ֆիդայիներին զենքը մատակարարվել է հենց այս գավառից, այս գավառից է տարվել և արևմտյան Հայաստանի ֆիդայական պայքարի մեջ շատ-շատ մեծ ներդրում է ունեցել Սասունի, Մուշի և այլ գավառների այդ մեծ պայքարներում, մեծ դեր է ունեցել այն զենքը, որը բերվել է Սալմաստ գավառից, այս առումով եւս սալմաստեցիները պիտի շատ ու շատ խոսեն այս մասին, շատ հպարտանալու ենք հնարավորություններ ու առիթներ ունենք, եկեք պահպանենք գոնե այն, ինչ որպես ժողովուրդ կամ ժողովրդով բնակեցված տարածք այսօր մերը չէ, բայց մենք այնտեղ ունեցել ենք մեծագույն արժեքներ, այսօր մենք դերևս ամենաթարմ մեր կորցրած հողատարածքը ժողովրդի առումով Նախիջևանն է, մենք այսօր այնպիսի մեծ կորուստ է տեսել մեր սերունդը, որ վերջեր, այսօր այնքան դեռ ապրողներ կան, որ Նախիջևանում են ծնվել իրենք ու այսօր այլևս չկա այն հողը, որպես մեզ համար բնակելի տարածք, որ մենք պիտի կարողանան գուրգուրալ նման տարածքների համար, որոնք մեզ համար գոնե պատմականորեն, ինչպես դուք նշեցիք, տիկին Լորա, պետք է արժեք լինեն և այո նման համալսարաններում ուսումնասիրեն ոչ միայն հայ, այլ նաև օտար ուսանողները, որտեղ ամենահին ժողովուրդներից մեկն է մեր ժողովուրդը, պիտի պահպանենք սա։ Մենք աշխատում ենք այդ ամեն տեղեկությունը հավաքել, որ սա մենակ սալմաստիցների համար չի, մենակ հայերի համար չի, դա գնալու է մեր ուեբսայթի վրա և UCLA-ի գրքերի մեջ դասավանդվելու է, այնպես որ սա աշխարհի պատմություններից մասնիկ է։ Իհարկե, եւ պետք է անպայմանորեն նշվի, որ սա հայ ժողովրդի կողմից բնակեցված պատմականորեն հին Հայաստանի տարածք համարվող մի տարածք է, որը հետագայում այսպիսի ճակատագրի է արժանացել, հիմա տնտեսական վիճակով կլի, այսինքն այստեղ տեղի է ունեցել, դուրս է արվել հայը այսպես թե այնպես իր հողից առանց յաթաղանի, բայց այսօր պատկերը ողբերգական է, այսօր մենք հայ չունենք Սալմաստում, երբ այդտեղ երևի ժամանակին, ես հիմա երբ պրոֆեսորը գա, նրան պիտի ասեմ, ժամանակին սա ամբողջությամբ հայերով բնակեցված տարածք է եղել, ասենք 400 տարի առաջ, մենակ հայեր են, բացառապես հայերով բնակեցված, և այսօր այնտեղ հայ չկա, ուրիշին ձևով է գաղթը լինում, գաղթ է արվել, բռնագաղթ է արվել, սակայն դա արվել է ոչ թե զենքով և յաթաղանով, այլ արվել է տնտեսական պայմաններից ելնելով, դպրոցները փակելով, այս գործարանները փակելով, խեղտելով ժողովրդին տնտեսապես և հոգեբանորեն, ինչ որ կերպ դուրս է եկել, ճիշտ է, մենք բարեկամ ժողովուրդներ ենք Պարսիկ ժողովրդի հետ, մենք այնտեղ ապրած դարերի ընթացքում ունեցել ենք նաև մեծ ձերկբերումներ, բայց սա մեր կորուստներից մեկն է, սիրելի Լորա, և շատ ցավալի մի փաստ է, և շատ կարևոր է, որ այսպիսի բաներ են արվում, և շատ կարևոր է, որպեսզի նոյեմբերի 14-ին UCLA համալսարանում կազմակերպվող այդ կոնֆերանսին մասնակցեն մեր շատ ու շատ հայեր, սալմաստահայեր և ոչ միայն սալմաստահայեր, այլ տարբեր կողմերից եկած մեր ժողովուրդները, որպեսզի նրանք լսեն և տեսնեն, թե օտար գիտնականները ինչպես են արժևորում այն, ինչ մենք ունենք և չենք էլ նայել վրան։ Տարին, ես չգիտեմ, հանրագիտարանում ինչեր կա գրված արդյոք, ես պիտի ուսումնասիրեմ այդ ամենը, տեսնեմ, ինչ ենք մենք արել այս գավառի և մեր մյուս գավառների պատմությունը պահպանելու համար։ Մենակ ինքը չի, մենակ այդ, մենակ Սալմաստը չի, շատ կան, պիտի ասեմ, որ մենք արդեն մի քանի բան նախատեսել ենք, և դրանցից մեկը ուեբսայթն է, հետո մեր նախագահը Սարգիս Բարխուդարյանը կապվել է Թավրիզի Սրբազանի հետ, Սրբազան Գրիգորի հետ, այնտեղ մեկ հատ լրագիր է դուրս գալիս Արտաս անունով, և ամեն տարբեր հին գաղութների մասին գրվում է, ամեն ամիս, ուրեմն Սրբազանը խոսք է տվել, որ երբ որ Սալմաստի մասին մի բան դուրս գա, գրվի, պիտի փոխանձեն մեզ, որ մենք հավաքագրել, մեկտեղել և դնել այս ուեբսայթում, որը շատ շուտով կպատրաստ, և ուղարկել Նարեկացի ամբիոնին,
որ նրանք էլ սկսեն այդ ամենը հավաքել ուսումնասիրել։ Շատ բարի, Տիկին Լորազում, շնորհակալություն հայտնել ձեզ այս մեծ աշխատանքի համար, դուք երբեք չեք զլացել եւ նյութական ներդրում անել եւ ձեր ֆիզիկական ներկայությունը ապահովել եւ հոգեբանորեն պատրաստ եք ամեն ինչ անել, որպեսզի այս գործը իսկապես հասցվի այն վիճակին, որ տարբեր ժողովուրդներ տեսնեն, ուսումնասիրեն եւ մենք հպարտանալու շատ առիթներ պիտի ունենանք։ Ձեզ շնորհակալություն եմ հայտնում այս հանդիպման համար եւ ժամանակ տրամադրելու համար։ Ես էլ խոստանում եմ հնարավորինս աջակցել իմ բոլոր ուժերով հեռուստատեսությամբ հայտարարել, որպեսզի ժողովուրդը զանգահարի, տեսնենք թե ինչ սալմաստեցիներ ունենք, որոնք միանան մեզ, մենք կուժեղանանք, կհզորանանք եւ շատ ու շատ գեղեցիկ գործեր կանենք միասին, որին պատրաստ են Տիկին Լորա Աթոյանը եւ շատ ու շատ մեր հայրենակիցներ, որոնք այսօր գտնվում են այս կոմիտեից ներս։ Շնորհակալություն։ Կուզեի խնդրել մեր բոլոր ծանոթներից, ով որ սալմաստեցի է կամ ոչ, կամ սալմաստեցի հետ, սալմաստեցիների հետ կապակցություն ունի, մեզ ուղարկեք տեղեկություն անհատների մասին, ինչ որ ունեք, մանավանդ email-ի address-ները, որ մենք կարողանանք էլեկտրոնիկ ձևով, արագ ձևով ամենին տեղեկացնել մեր աշխատանքների մասին։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ձեզնից։ Այստեղ մի փոքր դադար կունենանք բարեկամներ վերադառնալու եւ մեր ծրագիրը շարունակելու պրոֆեսոր Փիթեր Քաուի հետ, որը շատ հետաքրքիր վստահեմ տեղեկություններ կհաղորդի հենց Salmast գավառի մասին։ Մնացեք մեզ հետ։ Grand Party ընկերությունը ներկայացնում է Ճանաչված երգիչներ Պապին Պողոսյանի եւ Գագիկ Բադալյանի համատեղ համերգը կենդանի նվագակցությամբ։ Վերադարձի երգ ազգային մշակույթի միջոցով վերադարձ ազգային արմատներին նոյեմբերի 8-ին ժամը 7-ին Գլենդելի Ալեքս Ամերիկա սրահում։ Գլխավոր հովանավորներն են Mr. Martin ընկերությունը, Elvis Madatyan-ը, Arbat հանդիսությունների սրահը եւ US Armenian Live կապատատերը։ Կոմսերի համար զանգահարեք 818-945-5941։ Ուշադրություն, United Shipping Group հզոր հաստատությունը հայտարարում է մեծ չափի արկղերի կրկնակի զեղչեր։ 3 XL չափի արկղը 49.99, 4 XL 59.99, 5 XL 69.99, Jumbo Box 89.99։ Շարունակում են նախկին զեղչերը։ Ծանրոցների քաշը անսահմանապակ, տանից տեղափոխումը անվճար, Հայաստանում առաքումը անվճար։ Օթանավով փաունդը 3.99, կստանան 5-ից 7 օրում։ Հեռախոսակարտերը վաճառվում են 3.99։ Այսօրվանից ուղարկեք ձեր նոր տարվա նվերները։ Մենք հզոր ենք միասին։ Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ սնունդ, ապահով միջավայր։ Երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի եւ հիրազների բացահայտմանը եւ իրագործմանը։ Քննարկումներ երկու պահ լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում բժշկի, բուժքույրերի եւ այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերքրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ At Cars 911, we don't keep it a secret how we sell so many cars. We stock up more and price lower than anyone else. Certain times of the year are better for car buying than others, and now is the time. With our new showcase event, we are offering financing as low as 1.9%.
Whether you have good credit, bad credit, or no credit, Cars 911 will get you approved and even pay off your existing autos. With over 500 vehicles in stock, you'll be sure to find a car that fits your needs. Cars 911, where we pay top dollar for your car. Եթե ունեք ուսանողական վարք եւ ֆինանսական դրության պատճառով անկարող եք կատարել գոնե նվազագույն ամսավճարը, անհապաղ դիմեք Student Optimum Services ծառայությանը։ Այնտեղ ձեզ կօգնեն օգտվել Միացյալ Նահանգների կառավարության Student Loan Forgiveness ծրագրից։ Արդյունքում ոչ միայն կտրուկ կնվազի ձեր ամսավճարը, այլև կախված ձեր ընտանիքի կազմից եւ եկամուտից հնարավոր է ամբողջությամբ մարվի ձեր վարկը։ Շտապեք օգտվել։ Ծրագրին հատկացված կառավարական միջոցները եւ ժամկետները սահմանափակ են։ Զանգահարեք 747-999-429 Թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենակ իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվես ժայռերի ցած, ով եղավ քո գալուվը կան, գնալդ ով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգուշ քայլիր Հայաստանում. Լոս Անջելոսի Իրանահայ միության եւ IT-ն հերոստանգերության համագործակցությամբ տեղի կունենա գնահատանքի երեկո, նվիրված ասմունքի վարպետ Նունե Ավետիսյանի բեմական գործունեության 35-ամյակին։ Վաստակաշատ ասմունքողը կներկայացնի հայ քնարերգության անմահ գոհարներ։ Հրավիրում ենք հայ պոեզիայի եւ Նունե Ավետիսյանի արվեստի սիրահարներին վայելելու այս բացառիկ երեկոն։ Տեղի կունենա նոյեմբերի 5-ին, երեկոյան 7:30-ին, Իրանահայ միության դահլիճում։ Համերգի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Ինչպես եւ ձեզ արդեն խոստացել էինք, այս պահին ժամանեց UCLA-ի համալսարանի Narekasi անվան հայագիտության ամբիոնի վարիչ պրոֆեսոր Փիթեր Քաուին, որը շատ հետաքրքիր տեղեկություններ վստահ եմ պիտի տա։ Ողջույն պրոֆեսոր, շատ ուրախ եմ այս հանդիպման համար։ Ես էլ եմ ուրախ։ Եվ շատ նաեւ մի փոքր որպես հայուհի զարմացած, որովհետեւ մտածում եմ, այդ ինչպես։ Պրոֆեսորը հայագիտության ամբիոնը պարզ է։ Մի քանի օտարազգի գիտնականներ այսօր հետաքրքրված են մի գավառով, որը շատ հին լինելով ու այսօր նաև հայերին դժբախտաբար շատ քիչ հետաքրքրելով, որտեղ հայերը բացարձակապես վերջին շրջանում հեռացել էին այս գավառի ուսումնասիրելու հնարավորությունից, բայց հանկարծ 21-րդ դարում հետաքրքրված եք Սալմաստի բարբարով, Սալմաստի արժեքներով։ Կարող եք մի փոքր մեզ տեղեկացնել, ի՞նչն էր պատճառը, պրոֆեսոր։ Ես գասեի, պատճառները բազմազան են։ Առաջին հերթին ինձ թվում է շատ կարևոր է նշել, գուցե բոլորը չգիտեն դա, որ Salmast-ը ուրեմն կապված է այն գավառների հետ, որոնք իսկապես եղել են մեծ հայքի աշխուգնյաց ժամանակաշրջանի իսկական ուրեմն հողամաս, այսինքն Հայաստանի մի մասը գազմել անցյալում, հետո աճիշտ է, հետո ուրեմն անցել է բարսկական կառավարության ավելի ուշ շրջանի և մի քանի անգամ պատմության մեջ իր դիրքը փոխել է, ուրեմն եղել է մի քանի անգամ Հայաստանի մաս և մի քանի անգամ ուրեմն Բաշկստանի, ուրեմն դա արդեն հետաքրքիր է, այնտեղ ուրեմն կան բնակավայրեր, որոնք իսկապես բավական երկար պատմություն, բացի դրանից ինձ հետաքրքրում է միջնադարը և որոշ ուսումնասիրություններ կատարել եմ այդ գավառի կարևորության մասին, ասենք ուրեմն 13-րդ, 14-րդ դարերում, ինչպեսի ուրեմն գավառի մեջ են եղել, ասենք Գլիկյան թագավորության հետ, միջին դարերում առհասարակ ուրեմն այնտեղ եղել են մի քանի վանքեր, և ունենք մատենատրանում տարբեր դեղեր, ձրագրեր, որոնք դեռ պահպանված են, որոնք ընդօրինակված էին այդ գավառում, և հասնում ենք մինչև ասենք 19-րդ, 20-րդ դար, Salmast-ը բնականաբար բոլորը գոնե ուրեմն այդ գիտեն, որ ծննդապերել է մի ռաֆու։ Այո, ճիշտ եք ասում, հիմա ես մի ժամ ռաֆում ասնեմ, միայն դա գիտեմ, բայց մենք ուրիշ ինչ արժեքներ ունենք այնտեղ, ահա։ Այո, այո, շատ ճիշտ։ Նույնպես ինչքան հասկացա, վերջերս ուրեմն 19-րդ դարում
արդյունաբերություն, հետո նաև ուրեմն թատրոն է եղել այնտեղ, այնպես որ բավական կապված է եղել դպրոց, զենքի գործարան, այո, այո, իսկապես հայկական ուրեմն այդ ընդհանուր զարգացման մեջ նույնպես ուրեմն Սալմաստի իր դերը, իր մասնակցությունը ունեցել է. Այո, և տարօրինակ է, որ շատ կարճ ժամանակահատվածում այս գավառը բացարձակապես դատարկվել է հայերից, վերջին 20 տարվա ընթացքում, այնպես է պատկերը, որ մենք չունենք այլևս այնտեղ հայ, մեկ կամ երկու ընտանիք, կարծում այսօր դա էլ արդեն չկա այս զորվադրությամբ, որ բերգականը իհարկե դա է։ Հիմա կարող եք մեզ մի փոքր ներկայացնել նոյեմբերի 14-ին, որ ժամը առավոտյան 11-ից մինչև երեկոյան 4-ը գիտաժողով պետք է տեղի ունենա UCLA համալսարանում, բացառապես նվիրված Սալմաստի պատմությանը, որքան ես հասկացա։ Ուրեմն պետք է ասեմ, որ այսպես է, ներկայացնում է հայկական պարսկական հարաբերությունները վաղ շրջանից և ասենք առաջին գիզագետը լինում է ուրեմն պարսկահայ գաղութը և դրա մեջ էլ հադուգրում են Սալմաստի դերը և 4 դասախոսություններ պետք է լինեն, որոնցից մեկը ներկայացնելու է իմ մոդիկ գործընկեր Բերտ Վոքս, Cambridge, ուրեմն Անգլիայի Cambridge համալսարանից, ինքը լեզվաբան է, և լեզվաբանության մեջ նրա ասենք նեղ մասնագիտությունը հենց ուրեմն հայերենի դարբեր բարբարներ են։ Վստահ եմ, ուրեմն շատ հետաքրքիր պիտի։ Իրավ, շատ։ Եվ ես չէի զարմանա, եթե գուցե ուրեմն սկսի կամ գոնե ուրեմն դասախոսության մեջ նաև ազատ խոսի այդ բարբարով, ներգամ եղել այդպիսի դասախոսություններին, որոնք ինքը ներկայացրել է, ինքը սիրում է ամեն ինչով մեջ, ճիշտ ուրեմն այդ հադուկ ուրեմն բարբարի մեջ մտնել, և հետաքրքիր կլինի իմանալ առաջին հերթին ուրեմն բարբարի առանձնահատկությունները, նաև ինձ տվում է, որ դրանցից մեկը այն է, որ հատուկ գաբեր ունի, ասենք, գրապարի հետ, որ գրապարից բահել է որոշ, ասենք, քերականական օրենքներ, ձևեր և այլն, որոնք չգան առհասարակ ժամանակակից արևելահայերենի կամ արևմտահայերենի մեջ։ Հետաքրքիր է այս ամբողջ բավականին, ուրեմն հին է, պահպանել է շատ հատկանիշներ գրապարից և այդպիսով մենք կարող ենք նաև այս առումը որպես ունիկալ բարբար ներկայացնել ամբողջ մարդկության համար, հետաքրքիր։ Այնպես որ եթե հրուստ դիտողները ազատ լինեն, շաբաթ օրը, նոյեմբեր 14-ին, թող գան, իսկապես մուտքը ձրի է և շատ գուրախանանք, որ նրանց տեսնեն այնտեղ և վստահ եմ, որ շատ բան գսովորեն առհասարակ հայ պարսկական հարաբերությունների մասին և իմաստնավորի նաև Սալմաստի ուրեմն բարբարի մասին։ Շատ բարի։ Ես կարող եմ միայն ասել, որ այն կոմիտեն, որ այժմ ստեղծված է Սալմաստի ժառանգական միության կոմիտեն, բոլոր անդամները շատ ոգևորված են այս ձեր ներկայության և այս մեծ աջակցության համար, պրոֆեսոր, և նաև վստահորեն կարող եմ ասել, որ մեր հայրենակիցներից շատերը հետաքրքրված պիտի լինեն այս կոնֆերանսին ներկալինել, որ նոյեմբերի 14-ին պետք է տեղի ունենա, իհարկե ղեկավարության պրոֆեսոր Փիթեր Քաուի, նա է կազմակերպիչը այս կոնֆերանսի, UCLA համալսարանում է այն տեղի ունենալու, առավոտյան 11-ից մինչև ժամը 4-ն է նախատեսված, վստահ եմ հարց ու պատասխաններ կլինեն, այո, անպայման, մենք կարող ենք շատ ազատ խոսել և կարող ենք նաև այնքան բան, այնքան հետաքրքիր տեղեկություններ քաղել օտարազգի գիտնականներից, որոնք ցավոք սրտի մենք որպես հայ չգիտենք, որտեղ մենք ինքներս ինչ-որ միտեղ գուցե բաց թողում ես ա եղել, մենք ինքներս շատ բաներ չենք պահպանել, հիմա պիտի նաև շնորհակալ լինենք այն գիտնականներին, որոնք ուսումնասիրել են և վերադարձնում են մեզ մեր շատ արժեքները, որոնք մենք ցավոք սրտի մոռացության ենք մատնել։ Այս առումով շատ կարևոր եմ գնահատում ձեր ներկայությունը, պրոֆեսոր, մենք այժմ մի փոքր դադարք ունենանք գովազդային վերադառնալու և եզրափակելու համար մեր այս ծրագիրը, շնորհակալություն, մնացեք մեզ հետ։
Եթե ուզում եք նիհարել լինել առողջ ու գեղեցիկ, դիմեք անվանի վիրաբույժ Դավիթ Դավթյանին, որն այժմ ներկայացնում է նիհարելու նորագույն մեթոդ՝ Օրբերա ստամոքսի բալոնը։ Սա նարնջի չափսի ջրով լցված մի գնդակ է, որը տեղադրվում է ստամոքսում առանց վիրահատության, էնդոսկոպով եւ նույն եղանակով էլ հեռացվում։ Նիհարում եք արագ եւ ապահով, արդյունքը ապշեցուցիչ է։ Անվճար խորհրդակցության ընթացքում բժիշկը ձեզ կբացատրի Օրբերա բալոնի առավելությունները, համեմատելով այն լապ բանդի եւ այլ վիրահատությունների հետ, որպեսզի ինքներդ ընտրեք նիհարելու լավագույն մեթոդը ձեզ համար։ Grand Party ընկերությունը ներկայացնում է ճանաչված երգիչներ Պապին Պողոսյանի եւ Գագիկ Բադալյանի համատեղ համերգը կենդանի նվագակցությամբ։ Վերադարձի երգ ազգային մշակույթի միջոցով վերադարձ ազգային արմատներին նոյեմբերի 8-ին ժամը 7-ին Գլենդելի Ալեքս Ամերկասրահում։ Գլխավոր հովանավորներն են Mr. Martin ընկերությունը, Elvis Madatyan-ը, Arbat հանդիսությունների սրահը եւ US Armenian Live Kapatater։ Կոմսերի համար զանգահարեք 818-945-5941։ Jenny's Emigration եւ Social Services հաստատության փորձառու տնօրեն Jenny Abramyan-ը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Los Angeles-ի հայությանը։ Քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցակնություններին, green card, հրավերներ, ամուսնական եւ նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր եւ վիզայի երկարաձգում, live scan, fingerprinting, մատնահետք, նոտարական ծառայություն, անձնագրի լուսանկար, լիազորագիր, apostille, նաեւ հեշտ եւ կարճ ճանապարհով հիվանդության թոշակ, disability, SSI, SSA, Medical եւ Copy։ Վստահեք Jenny-ի տարիների փորձառությանն ու արդար աշխատանքին։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնորինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Suzy's Design, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն եւ բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կարաչարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ եւ սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը եւ առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design. All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Հիմա փորձենք պրոֆեսոր Փիթեր Քաուից տեղեկանալ, արդյոք ինչ հետաքրքիր նորություններ կարող ենք մենք առաջարկել կամ ինչ տեղեկություններ կարող ենք ստանալ մեր ժողովրդից, որոնք օգտակար կլինեն այս գիտական աշխատանքների համար։ Արդյոք դուք որևէ նպատակ ունեք կամ առաջարկ մեր հայրենակիցներին, որոնք կարող են օգտակար լինել, որպեսզի այս պատմության այս դրվագը մենք ճիշտ փոխանցենք մեր ապագա սերունդներին, պրոֆեսոր։ Այո, դա իսկապես շատ կարևոր է։ Սերունդները անցնում են
բնականաբար նոր սերունդը շատ անգամ ասենք հայմաց չէ, գուցե ուրեմն Սալմաստիները ունենային ասենք իրենց տանը այդպիսի գրքեր, գուցե նաև ուրեմն ձեռագրեր, որոնք բերել են այստեղ, ասենք վաք սերունդը. Հիմա գուցե իսկապես այդքան ասենք արժեք նրանց համար չեն ներկայացնում, բայց մեզ համար դա իսկապես մեծ արժեք է։ Եվ առհասարակ UCLA-ն մեր գրատարանը գուզենար լինել այն շտեմարանը, որտեղ բախպանվեն լավ վիճակում, լավ ուրեմն պայմանների տակ այդպիսի գրքեր, ձեռագրեր, որոնք ուրեմն լավ կբախպանվեն, և նաև ուրեմն ուսանողների դրամատրության կդրվեր, որպեսզի իրենք ուրեմն դրանցից օգտվեին, և առաջ քաշեին Սալմաստագիրություն. Հիմա ուրեմն այդ կապակցությամբ գուզանայի նաև ասել, թե ինչ արդյունքների գալերի հասնել այդպիսի համագործակցություն Սալմաստիների հետ, արդեն այդ ուրեմն հանցնախումբը, որի մասին դուք խոսեցիք, իրենք օժանդակել են մեր գիտական գործերին օրնակի համար, որ հիմա ըստ երևույթին ձեր հերուստադիրորդները կիմանան, որ բավական հանրամատչելի գիրք կա, հեղինակը Աշոտ Ալևերդյանն է, Սալմաստի բարդության մշակույթի մասին, հիմա ուրեմն հանցնախմբի մեկենասությամբ մենք թարգմանել ենք դվել այդ գիրքը հայերենից անգլերեն, կեսը արդեն ուրեմն կատարվել է, և որ լման վերջանա, մենք ուրեմն դնալու ենք մեր համալսարանի գայքեչի վրա, որպեսի հետաքրքրվողները գնան այդեր և օգտվեն, իմանան մի քիչ ուրեմն այդ անցյալից. Նույնպես համագործակցության ուրիշ ձրագիր այն էր, մրցանակ նշանակել մեր ուսանողների համար. Համալսարանում մենք անցկացնում ենք տարեկան գիտաժողով ուսանողների և ասպիրանտների համար. Այս մրցանակը պետք է դրվեր այն ուսանողին, որը ամենալավ զեգույցը ներկայացնի մյուս գիտաժողովի ժամանակ, փետրվարին, այնպիսի մի թեմայով, որը առնչվում է Սալմաստի գուցե պատմության կամ մշակույթի հետ. Այնպես որ այդ բոլոր առաջարկը կա և ուսանողները պիտի աշխատեն։ Հույակապ է, պրոֆեսոր, շատ լավ է, մեզ համար իհարկե շատ ուրախալի մի փաստ է, և հետաքրքիր է, որ Ամերիկայում սովորող ազգությամբ ոչ հայ ուսանողներ կհետաքրքրվեն Սալմաստի պատմությամբ, մեր բարբարով, մեր պապերի այն հետաքրքիր փաստերով նրանց կյանքի, որոնք մենք կորցնում ենք ավաղ, եթե մենք չունենանք այսպիսի ուսումնասիրություններ, մենք տարբեր գավառների հետ կապված շատ ու շատ արժեքներ կորցնելու ենք, պրոֆեսոր։ Սա մի բաժինն է, որ իրականացնում է Սալմաստ ժառանգական միության կոմիտեն։ Մենք պիտի ստեղծենք նմանատիպ շատ ուրիշ կոմիտեներ, ուրիշ մեր գավառների մասին, որտեղ պատմականորեն մենք ճիշտ է դուրս ենք եկել այս հողատարածքից, բայց միևնույն է, սրանք մեր հողերն են եղել, և մեր ժողովուրդը այդտեղ ստեղծել է դարերով իր տեսակը, իր ավանդույթները, իր սովորությունները, ծիսակարգը, որը կորցնելը հանցագործություն է այս սերնդի համար, մենք իրավունք չունենք դա անել, և շատ շնորհակալ ենք, որ UCLA համալսարանը նաև պատրաստ է աջակցել մեզ այս առումով։ Եվ հուսով եմ իհարկե, որ այս գիտաժողովը, որ նոյեմբերի 14-ին է կայանալու, շատ կարևոր ազդակ կդառնա մյուս գավառների կամ մյուս մեր միությունների համար, որոնք կգան նորից դիմելու, որպեսի գիտությունը արդեն պահպանի մեր ունեցածը։ Միայն այդպես կարող ենք պահպանել, միայն պատմագիրները վերարժեքավորել։ Վերարժեքավորել և հանձնել հաջորդ սերունդներին։ Ճիշտ եք, պրոֆեսոր։ Պիտի շնորհակալություն հայտնեմ ձեզ, ձեր թանկ ու շատ խիստ էսպես թանկ ժամանակից մեզ տրամադրելու համար, և հուսալ, որ
դուք շատ հետաքրքիր նորություններ կպարզաբանեք Salmast-ի վերաբերյալ, որտեղ ինձ համար առանձին էլ, որպես Salmast-ից դուստր շատ հետաքրքիր է, եւ վստահ եմ, որ իմ երեխաները, եթե անգլերենով կարդան իրենց papiki ապրած, այնտեղ ծնված հողի մասին, շատ պիտի հպարտանան ու շատ պիտի ուրախանան։ Անգլերենով այս ամենը պիտի ունենանք եւ հասնենք մեր երեխաներին։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Սիրով, հաջողություն։ Այսօր բարեկամներ, պիտի ավարտենք մեր այս ծրագիրը, որը ինձ համար շատ հետաքրքիր է, բայց չեմ կասկածում որևէ մեկի համար այն հետաքրքիր չի լինել։ Երանի այսօր ապրելը, ասենք, մեզ համար շատ թանկ բանաստեղծ պարույր սևակը եւ լսեր, թե իր պապական հողի կամ այս գավառի մասին, որովհետև նա էլ մի կողմից Salmast-ի էր, ինչեր է պատմվում կամ ինչ տեղեկություններ են հաղորդվում, գուցե մի հետաքրքիր ստեղծագործություն ծնվեր այդ հանճարեղ բանաստեղծի ձեռքով հենց այս ամենի մասին։ Երանի լինեին բոլոր նրանք, Ռաֆին հիմա լիներ եւ հպարտանար, որ այսքան դար հետո մենք կարողանում ենք փորձ անել, պահպանել այն ամենը, ինչ մենք ցավոք սրտի որպես բնակիչ այդ հողի վրա կորցրել ենք։ Այսքանը բարեկամներ, մնացեք բարով, Աստված ձեզ պահապան։ At Cars 911, we don't keep it a secret how we sell so many cars. We stock up more and price lower than anyone else. Certain times of the year are better for car buying than others, and now is the time. With our new showcase event, we are offering financing as low as 1.9%. Whether you have good credit, bad credit, or no credit, Cars 911 will get you approved and even pay off your existing autos. With over 500 vehicles in stock, you'll be sure to find a car that fits your needs. Cars 911, where we pay top dollar for your car. Եթե ունեք ուսանողական վարք եւ ֆինանսական դրության պատճառով անկարող եք կատարել գոնե նվազագույն ամսավճարը, անհապաղ դիմեք Student Optimum Services ծառայությանը։ Այնտեղ ձեզ կօգնեն օգտվել Միացյալ Նահանգների կառավարության Student Loan Forgiveness ծրագրից։ Արդյունքում ոչ միայն կտրուկ կնվազի ձեր ամսավճարը, այլև կախված ձեր ընտանիքի կազմից եւ եկամուտից հնարավոր է ամբողջությամբ մարվի ձեր վարկը։ Շտապեք օգտվել։ Ծրագրին հատկացված կառավարական միջոցները եւ ժամկետները սահմանափակ են։ Զանգահարեք 747-999-429 Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է էլեգանտ տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop Լոս Անջելոսի Իրանահայ միության եւ ITN հեռուստաընկերության համագործակցությամբ տեղի կունենա գնահատանքի երեկո, նվիրված ասմունքի վարպետ Նունե Ավետիսյանի բեմական գործունեության 35-ամյակին։ Վաստակաշատ ասմունքողը կներկայացնի հայ քնարերգության անմահ գոհարներ։ Հրավիրում ենք հայ պոեզիայի եւ Նունե Ավետիսյանի արվեստի սիրահարներին վայելելու այս բացառիկ երեկոն։ Տեղի կունենա նոյեմբերի 5-ին, երեկոյան 7:30-ին, Իրանահայ միության դահլիճում։ Համերգի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911.